Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչն ամեն շաբաթյա ճեպազրույցի ժամանակ երկիր մեդիայի Մոսկվայի թղթակցի խնդրանքով անդրադարձել է օրերս Թուրքիայի նախագահ Աբդուլա Գյուլին, Հայաստանի և Ռուսաստանի նախագահների կատարած հեռախոսազանգին։ Հեռախոսազրույցը կայացել էր Ռուսաստանի նախագահի նախաձեռնությամբ։ Լուկաշևիչը պատասխանել է այն հարցին, թե կարելի է արդյոք Դմիտրի Մեդվեդևի այս քայլը գնահատել որպես Ռուսաստանի կողմից հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործում միջնորդի դեր խաղալու փորձ։ Պաշտոնյան պատասխանել է, թե իր տեղեկություններով հեռախոսազրույցի ժամանակ նախագահներ Սարգսյանն ու Մեդվեդևը ցավակցություն են հայտնել տեղի ունեցած երկրաշարժի առնչությամբ և այդ դժվար պահին իրենց աջակցությունը հայտնել թուրք ժողովրդին։ Ես չէի ցանկանա սատեղափոխել հայերի և թուրքերի միջև հարաբերությունների կարգավորման միջնորդության հարթություն։ Հավելյալ վկայություններ հնարավոր է ձեզ տա նախագահի մամուլի բաժինը։